Յուրաքանչյուր ազգ ձևավորվել և կայացել է ընտրելով իր գոյությունն ապահովելու սեփական եղանակը և պայքարելով իր տեսակի պահպանման ու տարածման համար։ Մեր տեսակը նույնպես, անցնելով դժվարին ճանապարհ, իր տան պատերը հաստատել ու կառուցել է մշակույթի, գիտության և կրթության հիմքի վրա։ Գիտությունը, կրթությունը և մշակույթը դրանք հանդիսանում են Հայաստանի հիմնակարերը։ Համասարանը մեր բոլորի հպարտությունն է։ Երբ մենք խոսում ենք համասարանի մասին, ակամայից դա նմանեցնում ենք մեր եկեղեցիների, սրբավայրին։